Հայաստանի հարաբերության ծառայական մայիսի 2018 թվականը Հայաստանի հարաբերության վարչական վերակնիչ դատանը քննելով Միրհան Պողոսյանի ներկայացուցիչ Նորա Հարությունյանի վերած վերակնիչ բողոքը որոշեց վերակնիչ բողոքը բավարարել մասնակից բեկանել վարչական դատանի 25/07/2016 թվականի վճիռը և թիվ VD40/40/010 վարչական գործի վարույթը կարճել Հավարճական դատարանը դատական ծախսերի պաշտպան համարել լուծված, որպես բողոք բերելու համար նախապես վճարված պետական դուրքի գումար, ոստիկանության ճանապարհային ոստիկանության ծառայությունից հոգուտ Միրհան Պողոսյանի բռնական ձևի 1000 դրամ, ավել վճարված 1000 դրամը վերադարձնելով Միրհան Պողոսյանին. Որոշումն օրինական ուժի մեջ է մտնում հրապարակման պայից, մեկ ամիս հետո եղնի ժամկետում կարող է փոխկարգվել ազգանության վճարված դատարանը, դատական իստը հետարնում կապացվում։